Հանրային սննդի օբյեկտները դասակարգվում են հետևյալ տեսակների՝ ճաշարաններ, ռեստորաններ, սրճարաններ, բարեր, բուֆետներ և խոհարարական արտադրանքի պատրաստման և իրացման այլ օբյեկտներ։ Հանրային սննդի ծառայությունները իրականացնում են իրավաբանական անձինք և անհատձեռնարկատերերը։ Հանրային սննդի օբյեկտը պետք է ապահովված լինի տեխնոլոգիական գործընթացը ապահովող համապատասխան սարքավորումներով և հանրային սննդի գործունեությունը իրականացնելու համար նախատեսված գույքով։ Բոլոր տեսակի հանրային սննդի օբյեկտներում պետք է լինեն դեպի օբյեկտի մուտք տանող հետիոտնային և մատուցային ճանապարհներ, անհրաժեշտ տեղեկատվական ցուցանակներ և սանհանգույցներ։ Հանրային սննդի օբյեկտներում թույլատրվում է ալկոհոլային խմիչքների լցնովի վաճառք։ Ուսումնական հաստատություններում, մանկական բուժքանխարգելիչ կազմակերպություններում գործող հանրային սննդի օբյեկտներում արգելվում է ալկոհոլային խմիչքների իրացումը։ Հանրային սննդի օբյեկտը պետք է ապահովված լինի Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած պահանջները բավարարող ցուցանակով, ինչպես նաև տեսակը հաստատված և ստուգաչափված չափման միջոցներով։